եմ պատասխանել ձեր հարցերին։ Խնդրեմ։ News AM դրատվական կայ, Կայանե Ալեքսանյան, պարոն Հովանեսյան, կխնդրեի անդրադառնայիք, քանի վիրավոր ունենք այս պահի դրությամբ ու ինչ վիճակում են նրանք։ Ուրեմն բարեբախտաբար մեր վիրավորների կյանքին վտանգ չի սպառնում ըստ բժիշկների ներկայացած տվյալների, հիմնականում ուրեմն միջին 8-7 վնասվածներ են ստացել։ Ընթացքում մենք մշտապես կփորձենք իրազեկել վիրավորների իրավիճակը։ Այս պահի դրությամբ ունենք արդյոք թվեր, մենք քանի անօթաչու թռչող սարք ենք խոցել հակառակորդի։ Ես ձեզ վաղավելի ստույգ կասեմ, այսպես ասեմ, ամսի 12-ից սկսած մինչև այսօր ներառյալ, երբ խոցվեց Hermes 900 մոդելի բավականին մեծ ու թանկարժեք ATS-ն, թիվը մոտենում է 10-ին, այսինքն 5-ից ավել է մոտենում է 10-ին խոցված ATS-ների։ Խնդրեմ։ Թերթեյեմ Անի Գևորքյան, մենք դիրքային նաև բարելավում առաջխաղացում ենք ունեցել, ուզում էի հստակեցնել կոնկրետ որքան է եղել, հա, մեր այսպես առաջխաղացումը եւ այս հակառակորդը այդ հատվածում այս պայդրությամբ ինչպիսի գործողություններ է կատարում եւ երկրորդ հարցը վերաբերում է այլ ուղություններին, այլ ուղություններով որևէ գործողություն իրականացվում է, օրինակ նաեւ Նախիջևանի սահմանին։ Ես գամ ձեր հարցի վերջից, ի ուրախություն մեզ պիտի հայտնեմ, որ ընդհանրապես լարվածության օրերին Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սահմանի ողջ երկայնքով գրեթե որևէ լարվածության օջախներ չեն առաջացել, այսինքն արտարոց ինչ որ հրաձգություն, տրամաչափի փոփոխություն տեղի չի ունեցել, ինչ հրավերում է ինվազորի դիրքերի բարելավմանը։ Ուրեմն բերեք այս հարցին, ես չպատասխանեմ, բացատրեմ ինչի, որովհետեւ դու գիտեք, կա իրավիճակ, որի ընթացքում զինվազորը կատարում են կոնկրետ խնդիրներ, եւ մեր պարզաբանումները, մեր հստակեցումները, քարտեզագրությունները եւ այլն կարող են վնասել մեր զինվազորի կատարած խնդիրներին։ Կսպասենք իրավիճակը քանդարտվի, ամեն ինչ կանցնի, միգուցե դրան առանձին կանադառնանք։